Այս խաչի մոդելը վերցված է նարեկից, ես երևի հիմա ցույց տամ, գրքով։ Շատ մանր գործ է։ Այս դու ինչ որ կրտսիկ սախ դու ես սորվել թե ինչ որ կրտություն բան։ Կրտություն ունեմ, խնդրեմ, այս մոդելից է վերցված, նարեկի մանրազարդումներից։ Այս մադամիներն են Այսպես վերցնում եմ տարբեր ձեռագրերից, տարբեր տեսա այստեղ գրքեր են դրած, տեսեք ժողով, տարբեր տեսակ։ Մոդը как культурный перевод։ Իմացաք, թե չէ սաղը ինչ կարտակ։ Այս էլ Փորնատանյանի տարազների շորերն են։ Տագին չէ՞։ Տագինը հայկական իսկայական, այսպես պատմական ձեռնարկ է, ես դրել էի, որ այս նկարները ինձ պետք էին, դրա համար էի դրել։ Այստեղ պատկերված է Էջմիածնի ավետարանից 6-րդ դարի երկու թուղթ է, այստեղ 4 նկար է պատկերված, բայց ինքը իրականում երկու թղթի վրա է։ Հիմա ինչ եմ անդրադառնում այս նկարներին, որովհետև այս շարքի հետ, ծնունդ շարքի հետ շատ մեծ կապ ու սերտ ոգեշնչվածությունը այստեղից է եկել։ Քիչ հետո այս մասին կխոսենք։ Այստեղ ներկայացված է հայոց եկեղեցու պատմությունը, մատենագիտությունը եւ նաեւ աշխարհիկ պատմությունը, բացի հոգեվոր պատմությունից։ Շատ գիրք է, չէ՞։ Այո։ Որ առել ես։ Շիրակի մարզի գրադարանն է տրամադրել։ Ես վերևը այգում ես բլեր տամ։ Ես իրենց մոտ մշտական ընթերցող եմ եւ ինձ վստահում են, բավականին թանկարժեք գիրք է միջերոց, բայց ինձ վստահում են, ես վերում եմ տուն եւ այսպես մանրագրքիդ նայում եմ, հետազոտում եմ, աշխատում եմ, որպեսզի ամեն ստեղծագործություն ունենա հիմք, պատմություն եւ իմաստավորված։ Հենց դրանով էլ գեղեցիկ է, հենց դրանով էլ հետաքրքիր է։ Դատարկ գեղեցկությունը չեմ կարծում, որ կարող է ինչ-որ ձևով գրավել կամ հետաքրքրել։ Գեղեցկությունը իմաստավորված է։ Այո,